Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում նորն շփոթված եւ զայրացած էր Էդոյի ու Էլիզի միջև տեղի ունեցած անախորժությունից հետո։ Նրան զայրացնում էր այն միտքը, որ ամեն ինչ կրկին բարդացել է Էլիզյան զգույշ քայլերի պատճառով։ Էլիզն ի պատասխան փորձում էր բացատրել, որ իրական մեղավորը ինքն չէ։ Նա ասում էր, որ հենց Հասմիկն է Էդոյին փոխանցել այդ զառանցանքները, իբր Էլիզը նրան օգտագործել է Արշակին մոտենալու համար։ Էլիզը նեղ սրտած հարցնում էր Նորոյին, իսկապես կարծում է, որ ինքը ընդունակ է նման ստոր քայլերի։ Բայց Նորոն մնում էր համառ իր դիրքում, վստահ, որ եթե Հասմիկը նման իրավունք է իրեն տվել, ուրեմն Էլիզն է այդ դուռը բաց թողել։ Շուտով Նորոն հանդիպում է Էդոյին։ Էդոն հարցնում է, թե արդյոք Նորոն եւ Հասմիկը իսկապես հարաբերությունների մեջ են։ Նորոն շփոթված ասում է, որ ոչ մի զգացմունք չունի Հասմիկի հանդեպ, եւ նրանց միջև ոչինչ չկա։ Այդ պահին Էդոն հայտնում է, որ Հասմիկը Մագդային ներկայացել է Նորոյի ընկերուհու դերում։ Այս տեղեկությունը Նորոյի համար ամեն ինչից զարմացնող էր։ Նա զգաց, թե ինչպես է զայրույթը մղվում իր ներսից, ուժգնությամբ, որը չէր կարող զսպել։ Նորոն փողոցի մեջտեղում բոլորի ներկայությամբ սկսում է բարձրաձայնել իր հիասթափությունը, ասելով, որ Հասմիկը անցել է բոլոր սահմանները, խառնվելով իր կյանքին ու տարածելով ստեր։ Բայց Նորոն հատկապես վրդովված էր նրանից, որ Հասմիկը նաև խեղաթյուրել էր Էլիզի ու Էդոյի հարաբերությունների իրական պատկերը, ներկայացնելով Էլիզին որպես շահախնդիր անձ։ Էդոն այդ պահին սկսում է գիտակցել Հասմիկի իսկական կերպարը, նրա խորամանկ խաղերն ու ստերը։ Նա հայտնվում է ներքին շոկի մեջ, հասկանալով, թե որքանով է մոլորվել Հասմիկի վրա հիմնված կարծիքներում։ Իսկ Արշակի տանն իրադարձությունները ևս սկսում էին հետաքրքիր զարգացումներ ստանալ։ Արևիկի նոր դայակը, Լանան, ով ընդամենը մի օր է ինչ սկսել է աշխատել, իր ներկայությամբ շփոթություն ու կասկածներ է առաջացնում։ Նրա պահվածքը չափազանց ինքնավստահ էր, իսկ հարցերը շատ անհասկանալի։ Մի պահ նա սկսում է հարցաքննել Արշակին, հետաքրքրվելով Մագդայի ծնողների մասին։ Երբ Արշակը պատասխանում է, թե իր ծնողները մահացել են, Լանան հստակ շեշտադրում է, որ խոսքը Մագդայի ծնողների մասին էր, ոչ թե Արշակի։ Արշակը շփոթվում է։ Նա հասկանում է, որ այս նոր դայակը իր մոտ պատահական չէ հայտնվել։ Նա ակնհայտորեն ինչ-որ բան գիտի Մագդայի անցյալից, այն գաղտնիքից, որ Մագդան կենսաբանական առումով իր քույրը չէ։ Լանայի սառն ու բիտագորմ պահվածքը միայն խորացնում է Արշակի կասկածները, որ սա պարզապես աշխատանքային թեկնածու չէ։ Մի բան անշուշտ է, այս կնոջ մուտքը պատահական չէր։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Նորոն, երբ արդեն գիտի Հասմիկի մասին ողջ ճշմարտությունը։ Գրեք մեկնաբանություն։